բարև ձեզ, անունս Շավո ա, չէ, չենք ճանաչում իրար, կարա՞ք ինձ 100 դրամով օգնեք։ Ա դե գալու էի, հասնեի ձեր դռան դեմը, հենա սենց զանգեցի։ Չեք կարա՞։ Բա ինչո՞վ կարաք։ Հացով։ Հա, չէ, հացը ո՞նց եք փոխանցելու հաշվի համարիս։ Իսկ կարա՞ք այդ հացը ծախեք, փողը փոխանցեք հաշվի համարիս։ Չէ, ի՞նչ ձեռ առնել։ Չէ, ալո, ալո։ Ալո, բարև ձեզ, փողով ինձ կարա՞ք օգնեք։ Չեք կարա, հա։ Լավ։ Էդ ումի՞ց էիր փող ուզում։ Չգիտեմ, չեմ ճանաչում։ Տարբեր համարների զանգում, փող եմ ուզում։ Ո՞նց, հեռախոսային մուրացկանություն ես անում։ Հա, բա, դե չեմ կարա քո անունով ապառիկ վերցնեմ, ես էլ փող եմ հավաքում, որ այդ հրացանը առնեմ։ Բա որ ինձ 20 տարի ա շուբա եմ ուզում, ինչի՞ չես այտենց զանգում-մանգում։ Լսի, Ջուլիկ, ինչ անում եմ, քո համար եմ անում, որ հրացանիս հարցը լուծվի, գնամ որսի, քո շուբի հարցն էլ կլուծվի։ Ալո, բարև ձեզ։ Ներեցեք, փողով կարա՞ք ինձ օգնեք։ Ինչքան, ինչքան ձեր մտքով հասնի։ Այս հաշվի համարս ասեմ. 564 719 4697։ Մերսի շատ, կսպասեմ, մերսի, մերսի։ Ոյ, Սավո։ Էս ինչի՞ է լացում։ Ասում եմ, ինչի՞ է լացում։ Քո հետ եմ, ի՞նչ այլ է։ Քո համար մեկ չի։ Իհարկե ոչ, եթե վատ բան ա եղել, ասա ուրախանանք։ Կարաս ուրախանաս։ Ի՞նչ էլ է։ Բոշկեկի խնդիր ունեմ։ Դոկտորը ասեց՝ մի ամսից երկու բոշկես է ատկազ անելու։ Դու սակալի մի ամսից համ էս տնից ես գնալու, համ էս աշխարհից, հա։ Արա, բերանդ խերով բաց է։ Չէ, դոկտորը ասել ա պետք ա տրանս, բանը, տրանս, տրանկլիս, տրանսպլիկ, տրանկլիպլի։ Ոչ, ասեց պետք ա ուրիշի բոշկեն դնեն իմ բոշկի տեղը։ Հա, եթե փրկության տարբերակ կա, էդ լավ չի։ Բա ո՞ւմ բոշկեն պիտի դնես։ Դոկտորը ասել ա պետք ա բարեկամի բոշկա լինի, որ օրգանիզմը ընդունի։ Հաշվի առնելով, որ ես եմ քո բարեկամը, դու սակալի դու ապրելու շանս չունես։ Չնայած, ես քեզ կարամ օգնեմ, բայց մի պայմանով։ Ի՞նչ պայման։ Ինձ պիտի 100 000 դոլար փող տաս։ Լսի, Շավիկ, ավել լավ ա իմ վրա լստեն հող, քան ես քեզ տամ այդքան փող։ Դու գիտես, ախպեր, հələ նայ ինչ լավ բոշկեկ ա, հələ նայ, խփի տես, խփի։ Ախպերը ախպորա սենց բոշկա չի տա։ Լսի, ես քո վրա հույսս չէ դրել։ Հեսա, էսի մեր սաղ բարեկամների համարներն ա։ Հեսա հերթով կզանգեմ, տենամ ինձ ով կարա բոշկով օգնի։ Ուդաչի, ախպեր։ Այս էս պետք ա սկսես լավ օրը, տաք թայմով խմելով ու ուրախ նորություններ լսելով։ Ջան, արա։ Уже полтора. Полтора года? Собираетесь пожениться? Да. Ты бросил учебу, чтобы стать шутом, так еще и собрался жениться на белой? Ну хорош, пап. И постригись, это кошмар какой-то. Это ты меня звала? Ты обещал пригласить меня в Հեռուստացույցին նայ, Ալեքս։ Մանե, պապան ա երևի գրե, կարաս պատասխանես, որ խնդրեմ։ Լավ։ Похоже на тетю жениху. Բարև, տղես, ո՞նց ես։ Գրի բարև, պապ ջան, լավ եմ։ Դու ո՞նց ես, մաման ո՞նց ա։ Գրեցի։ Ինչ գրեց։ Գրել ա՝ լավ եմ։ Դասերդ ո՞նց են։ Ֆուտբոլի առաջնությունը ո՞նց ա ընթանում։ Ալեքս, էս տնեցիքիդ չես ասել, որ ձեռքդ ու ոտքդ կոտրել ես։ Չէ, իրանք մեկը Ամերիկայում են, անիմաստ պտի անհանգստանային։ Լավ բա, հիմա ի՞նչ գրեմ։ Գրի, ամեն ինչ լավ է, պապ ջան, դուրս ենք եկել կիսաեզրափակիչ։ Ինչ գրեց։ Ինչ գրեց։ Գրել ա էն հավանած աղջկա հետ հարաբերությունները ոնց են, էլի արհամարհում ա քեզ ու սմայլիկ ա դրել։ Լավ էլի, պապ։ Ինչ գրեմ։ Դե։ Լավ, ես կպատասխանեմ։ Ինչ գրեցիր։ Գրեցի, հիմա մենք արդեն մտերիմ ընկերներ ենք, բայց ոչ ավելին։ Արհամարանքը անցյալում ա։ Ինչ ես ժպտում, Ալեքս։ Ես էդի ուղղակի եմ գրել, որ պապը չանհանգստանա։ Ինչ գրեց։ Բութ ա դրել։ Ինչ ես անում, Սամսոնիչ։ Նենց հավես էիք իրար նայում։